Ողջույն հարգելի հետևորդներ, այսօր Սիվնեթի տաղավարից կապ եմ հաստատել բոլսաբնակ գրող հրապարակախոս Ռոբերտ Քոպտաշյան։ Ողջունում եմ Ռոբերտ, շնորհակալություն, որ մեզ միացար։ Ողջույն Գյորգի, ինձ մեծ շնորհակալություն, բարևներիս տամբը։ Քեզ նույնպես շնորհակալություն։ Ռոբերտ, այսօրվա մեր թողարկումում խոսելու ենք հայոց ցեղասպանության տարելիցի մասին, ինչպես գիտես, լրացավ 109-րդ տարելից հայոց ցեղասպանության եւ անմեղ զոհերի ոգեկոչման արարողություններ տեղ ունեցան Երևանում։ Կխնդրեի ներկայացնեիր, թե ինչպես անցավ ոգեկոչման արարողությունները Պոլսում, արդյոք դրանք անցան թե ոչ, ընդհանրապես ոգեկոչման արարողությունները ինչպես են անցնում Պոլսում, հայ համայնքում ինչ մտնոլորտ է տիրում, եւ ընդհանրապես որքանով են մարդիկ ազատ իրենց գաղափարներում խմբում։ Գյորգի, գարձ եմ գիտմը պատմական որ են շատ հագիրջ կերբով, որ այն պետք է անցնինք 24 ավելի սկա անտեստորում մասին։ Ինչպես գիտենք, իրականության մեջ պատմական որ են առաջին անգամ բոլսո մեջ, Իստանբուլ մեջ աս սկա անտեստը և այդ 24 ավելի ոգեգոչումը եղած է 1919-ին առաջին աշխարհամարտի մեջ զինաթաթարի շրջանին բոլսահյությունը զոհված այդ ժողովրդի մնացած փեգորները գրցան 24 ավելի սուքի օրի վերածել եւ անգևերջը որ հայության համար 24 ավելի նշանակություն ունեցավ։ Ատկևերջ անշուշտ Թուրքիա հանրապետական շրջանին անգարելի է, այսինքն մարդիկ անշուշտ Թուրքիա հայությունը մնացած փոքրիկ համայնքը քաղուտը իր սրդին մեջ ածավը գսկար, բայց բացահայտորեն արդահայտել ինքը սուքը եւ ցավը անգարելի էր։ 2000-ի թվականներով, երբ որ Թուրքիա քիչ մի ավելի ժողովրդավար դարձավ եւ 1990-ներին սկսյալ հայոց ցեղասպանության մասին խոսիլ քրել միջապանիլ գարելի դարձավ, կարգը անցելու չանկերու շնորհիվ 2000-ի թվականներով Իստանբուլի մեջ մարդկային իրավունքներու միության չանկերով կարգը ժողովներ փակ սրահներու մեջ գրցավ այդ սուքը արդահայտել եւ 24 ավիլը ավիլի մասին խոսիլ։ Իսկ 2010-ական թվականներով 100-ամյակին, երբ որ գմոդենայինք, գրցանք փողոցը, թուրսը գարկմը ակցիաներով, գարկմը ժողովներ սարքելով, թուրք-քյուրդ հայ կովկովի քալով 24 ավիլը նշել։ Ինչպես Հրանտ Դինքի դեպքում։ Այո, արդեն Հրանտ Դինքի դեպքեր մեջ, Հրանտ Դինքի իսպանությանեն մեջ այդ հագաստիցությունը, որ ժողովրդին սրդեն փխավ, այդ հագաստիցությունն է, որ քիչմը նա գարելի դարձուց այդպես բամի, և անշուշտ գարավարությունն է, Էրդողանի գուսակցությունը, որ իշխող գուսակցությունն է, այդ օրերին Եվրոմիության չանկերով և այլն, այդ ցույցերուն հրաման դվավ, բայց 2015-ը վերջին անգամ ըսենք ավրեցանք 100-ամյակին, և ես կհիշեմ Սպյուրքեն ահագին մարդ եղած էր, Հայաստան շատ մը հայրենագիտներ եղած էին, և հայեր, թուրքեր, կովկովի, մենք միասին էինք 24 ավիլը Թաքսիմի հրապարակին, և Գոմիդասի դունին առջև, և այլն, և Բալկլիի քերեզմանդան մեջ, Հայդար Փաշայի և այլն։ Բայց 2016-ին մեջ, երբ որ զինվորային հարվածի չանքը ասենք այդ օրվան թեք, և անգևերջ Թուրքիան ավելի նորեն փակ, ավելի այն ժողովրդավար մտնոլորդի մեջ մտավ, Էրդողանը միայն, որպես կարծեք թե միապետ իշխող անց եղավ, ոչ թե գուսակցությունը, և բոլոր ուժը, մամուլը իր ցերքը ժողվեց, ատկևերջ գամաց-գամաց, ադիկա դժվարացավ, այլևս 3 տարի է վեր փողոցը, թուրսը, այսինքն գարկմը սրահները թուրս 24 ավիլի նշել, գոչել, անգարելի դարձա, որովհետև գուսակալությունը, Իստանբուլի գուսակալությունը, որ ուղղակի կապված է ներքին քորձոզ նախարարության, այսինքն գարավարության, հրաման չի դար, որ Թաքսիմ հրապարակին և կամ Քադիքյուղ և կամ ուրիշ տաղամասեր փամը ըլլա։ Ուրեմն նորեն փակ սրահներուն ներս գարկմը բզդիկ, ասենք, պանել զրույց զեգույցի ցևով վերադվեցավ, և գարկմը արդահայտություններով սոց մեդիայի մեջ նշված օրինը վերադարձավ, անշուշտ այսինքն միայն հագահայ գեցված մեծ է, երկրին այն ժողովրդավար մտնոլորդին հետևանքն է,
Ուրեմն քիչ մը ավելի դարձյալ ցավալի օրերուն 24 ապրիլի արումով վերաթարցան կրնամսը։ Ռոբերտ, շատ ընդ գրկուն պատմական ակնար կատարեցիր, շնորհակալություն, եւ հաջորդ հարցս, որ կուզեի քեզ տալ, դե սովորաբար հետևում ենք, Հայաստան հետևում ենք, թե պաշտոնական մակարդակով Թուրքիան ինչպես է ինչ հայտարարություններ է անում ապրիլի 24-ի հետ կապված հայրենասպանության, եւ այս անգամ Թուրքիայի նախագահ Ռաջեփ Թայյիփ Էրդողանը իր ամենամյա ուղերձում այս անգամ ուղել էր Պոլսոյս պատյարքային եւ հայ համայնքին, նշում էր ընդհանրապես իրադարձությունները, տեստում էր առաջին համաշխարհային պատերազմի իրադարձությունների համատեքստում եւ կոչ էր անում դուրս չտալ արմատական քննարկումներին, նկատի ունենալով ցեղասպանության հարցը, իսկ այս Թուրքիի արտաքին գործերի նախարարությունը քննադատել է այն երկրների հայտարարությունները, որ եւ ցեղասպանության բառը եւ ընդհանրապես այդ տրամաբանության խոսքերը որակել է որպես որոշ ռադիկալ շրջանակներին հաջողանալու նպատակ, ցիտում եմ, այս հայտարարությունները հաշվի առնելով, ինչպես կգնահատես նաեւ որպես հայ համայնքի ներկայացուցիչ, կուզեի առավել եւս մասնավորեցնել հարցս, թե արդյոք փոփոխություններ տեսնում ես այս տարվա ուղերձում, շեշտադրումների մասին է խոսքս, համեմատած նախորդ տարիների հետ, արդյոք որոշակի շեշտադրումներ փոփոխվել են, թե ոչ։ Հարցումի երկրորդ կեսով եթե սկսիմ, այո, մեծ փոփոխություններ կան, մեծ չէ քրեթե, բայց փոփոխություններ կան, այսինքն 2014-ին, երբ որ առաջին ցավակցության ուղերձը, հայտարարությունը եղավ Էրդողանի կողմը, որ այն ադեմ վարչապետ էր ինքը, իրականության մեջ բատմականորեն գրնային կսել, որ շատ կարևոր է, որովհետև ատկի առաջ այսպես գրնամսել ցավակցություն հայտնող հայերու նկատմամբ, այսպես բարի լեզու կործածող, էմպաթիի ոճը կործածող հայտարարությունը Թուրքիո ոյևը, այսինքն կառավարության կողմը չէր եղած, այդ տեսակետը բատմական է, բայց ես այն օր անգամ սար ռազմավարությունը տեսած էի, այսինքն Թուրքիո վրա ջնշումը շատ էր, մանավանդ արդակին ջնշումը, ներքին միջապանություններն ուժեղ էին, եւ հայոց ցեղասպանության 100 ամյակին 100-րդ տարելիցս են մեկ տարի առաջ, որբեսի այդ Թուրքիի արդակին ջնշումը քիչմը թեթևցնելու համար ռազմավարական քայլ մնա, որ նայեցեք մենք արդեն ազնուցի շուրջ փացենք եւ նորություններ պիտի ունենք, նոր քայլեր պիտի առնենք եւ այլն։ Եվ քանի որ այդ օրերը անցան, եւ քանի որ մանավանդ ԱՄՆ-ի նախագահ Բայդենը ցեղասպանության բարը կորձել սկսավ, այդ ճնշումը իրականության մեջ եւ անշուշտ աշխարհը շատ փոխվեց, նյութերը շատ տարբերի նմա, այդ ճնշումը այլևս Թուրքիա վրա շատ թեթև է, այսինքն ոյևը արդակին ուժը, ոյևը բետությունը ցեղասպանության ճանաչման մասին Թուրքիա վրա ճնշում չի հարուցաներ, ուրեմն Թուրքիան ավելի հանգիստ գսկա, եւ քանի որ շոշափելի ըմբռնելի քայլ առնված չէ Բատմուտյան ցեղասպանության հետ արիերեսվելու վրա Թուրքիա, այդ բոլոր ժխտագանությունը, այդ բոլոր դիսկորսը թերկը կործացվի, տասակիրքերը, մամուլը այդ տեսակետը շատ արիերեսվել են, շատ հերույ է, ուրեմն այլևս ինչպես տունսիր այդ բարի շատ համատեքստում, այսին առաջին աշխարհամարտի համատեքստում, քանի որ այլևս այդ հայերուն գորուսները գնշվի, գարձեք դա առաջին աշխարհամարտի մեջ, ասենք բնական ավետը եղած է, եւ այդ հայերը, միլիոնավոր հայերը այդպես զոհված են, եւ հայերը անունեն վերջա, նոր են այդ համատեքստում, որ բոլոր առաջին աշխարհամարտի մեջի զոհեր, այսինքն թուրք, մուսլիման եւ այլն եւ այլն, այս տեսի ցավակցությամբ վերադվեցավ, եւ անշուշտ ասիկա շատ կարեւոր փոփոխություն ունի, ինչ առումով, որտեղ 2014-ին եթե առնեին 10 տարի անցավ, գնային կսել, որ այդ 10 տարվա ընթացքին շատ մոտ փոփոխություններ եղան ծրագան կողմը արիերեսկելու եւ ցեղասպանությունը ճանաչման մասին, իսկ հիմա քանի որ յետքալ գնենք, այդ միջի փոփոխություն եւ բարապությունը, որ գարելի է պոտենցիալը լալով գարելի է քայլեր առնել, ուրեմն շատ յետքացած ենք, գրնան կսել, այսինքն բաժարքարան գուղվի այդ ցավակցության հայտարարությունը, այդ նամակը Էրդողանի կողմը, եւ անշուշտ կարևոր բան մնա Թուրքիա հայոց համար, որ եկեղեցական արարողություն մը գրնանք նել, թե գոչելու եւ հիշելու համար մեր սրբացած զոհերը, ասիկա
գրնամշել որ խորհրդանշականը նշանակություն ունի, բայց քաղաքական առումով չի նշանակել որ հայերը ազատ են, հանգիստ են իրենց ցավերը հիշելու եւ զոհերը գոչելու համար, քանի որ այսին բացարձակապես ազատություն չի գա ինքս ինքդ արդահայտելու համար, ազատություն չի գա փողոց ելնել եւ գոչելու համար, ազատություն չի գա կովկովի քալու համար, ուրեմն պետք է ասենք որ այդ սահմանները, այդ ազատության սահմանները շատ նեղ են, որ կարավարության կողմը հայերու համար սահմանված է, ասա անշուշտ նշանակե որ այսօր իրականության մեջ Թուրքիա մեջ դարձյալ հինադեններու պես 24 ապրիլը գոչելը շատ դժվար է։ Ռոբերտ, եւ վերջին հարցը, սկսեի հարցնել, թե իշխող կուսակցությունից, որը ներկայացնում է Թուրքիայի նախագահը, իշխող կուսակցությունից շատ ինչպես են իրենց ուղերձներում հանդես գալիս Թուրքիայի մյուս քաղաքական ուժերը, մասնավորապես քեմալական գլխավորն դիմադիր ժողովրդանապետական կուսակցությունը, կարծես ինչ որ ուղերձ ես չեմ նկատել, եւ ինչ կարելի է ասել քրդամետ կուսակցության մասին, ինչ եզրույթով են նրանք ապրիլի 24-ի իրադարձությունները մեկնաբանում, անվանում, արդյոք կա ցեղասպանություն բառը թե չէ, եւ հարցերը ինչպես է մեկնաբանում քաղաքական ուժերը։ Այո, այսին ած արմադական գեթրոնական ասեմ ընդդիմությունը, որ հանրապետականները Özgür Özel-ի, Իմամոğlu-ն եւ այլն Թեմքերի ոյեվը հայդարություն մտցրին, արդեն իր պատմությամբ հանրապետական կուսակցությունը շատ ասկայնամոլ եւ պետական թիրք որոշում ընդգրկող կուսակցություն եղած է եւ բոլոր աստեպքերի մեջ իրականության մեջ թեր ունեցած է հանրապետական շրջանի եւ անգի առաջվան իթիադականների գեթվածքը իրենց շատ հերուչ է։ Ուրեմն հոն փոփոխություն պետք է սպասենք անշուշտ, որովհետև իրենք զինք իրենք ադ փոփոխության իրենց ինքնությունը հեղաշրջման ենթարկելու չանքի մեջ են, ավակա դարիների թերևս ադ տեսակետը միզի կարգմը քայլեր ցույց կրնա դալ հայոց ցեղասպանության հետ արիերեսելու առումով, ասիկան հարցման նշան մն է, բայց այսօր փամը չի գա։ Ուրեմն մենք որպես ընդդիմադիր ուժ ունիք Թուրքիա մեջ քրդական շարժումը դեմ գուսակցությունը եւ անոնց հետ միասին գարկմը ցախ փոքրիկ գազմագերբությունները, անոնք ամեն դարի ցեղասպանությունը կհիշեն եւ գսկան հայության հետ հայերու ցավերուն գցավակցին, այդ տեսակետը արդեն քրդական շարժումը ջամփապացող շարժումը եղած է, բայց ոն անգամ փոփոխություններ կան, քանի որ մինչեւ քանի մի դարի առաջ օրինակ երբ որ Գարո Փայլյանը երեսփոխան էր դեմ HDP-ի այնadan գուսակցությանը, այնadan իրենց հայդարության մեջ ցեղասպանության բարը կկործացվեր, բայց այս դարի առաջին անգամ չգարձեմ երկրորդ անգամ ուննալով դեմի հայդարության մեջ ցեղասպանության բարը զանց առնուեցավ, չնշվեցավ, ասոր բաճարն գարձեմ այդ քաղաքական ջնշումն իրենց վրայի ահակին թադեր կան եւ այլն, այդ ռիսկը դարձեմ արնել ճուզեցին ցեղասպանություն բանի կորձածելով, բայց ասիկա անշուշտ ազատամիտ ընդդիմության համար, հայերու համար ցավալի է, որովհետև անունը դալով ցեղասպանությունը նշել դարբեր բան է, ցավակցություն հայտնելը դարբեր բան է, ասիկայա գրնան գսել որ ներկա պայմաններում դա քրդական գսակցությունը անգամ այդ ռիսկը արնել շատ ճուզեց, այսպես գրնան ենթադրել դարձեմ։ Շնորհակալություն զրույցի համար, Ռոբերտ։ Շնորհակալություն, Գյորգի։ Հարգելի հետևորդներ, հիշեցնեմ, որ զրուցում էի գրող հրապարակախոս Ռոբերտ Փոփտաշյանի հետ։ Շնորհակալություն, կհանդիպենք։